Meg. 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 Normal.
1 2 3 4 Ձեր միկրոֆոնը բարի ձեզ։ Ձեր միկրոֆոնները խոսելս հետո կանջատեք, կխնդրեմ, հա, վսյո։ Բարի օր բոլորին, քաղցկեղի դեմ պայքարի համաշխարհային օրվան ընթարաճ այսօր մեդիակենտրոնում կազմակերպել են քննարկում քաղցկեղի դեմ պայքարը Հայաստանում բուժման հնարավորություններն ու առկա մարտահրավերները թեմայով։ Մեր այսօրվա բանախոսներն են առողջապահության նախարարության ծիգի հիվանդանոցային համակարգի արդյունավետության և որակի բարելավման բաղադրիչի համակարգող Դավիթ Մելիքնուբարյանը, առողջապահության ազգային ինստիտուտի առողջապահական տեղեկատվական վերլուծական կենտրոնի ղեկավար Դիանա Անդրեասյանը, Յոլյանի անվան արյունաբանական կենտրոնի մեծահասակների արյունաբանական կլինիկական բաժամունքի ղեկավար և ոսկրածուծի փոխպատվաստման թիմի ղեկավար Կարեն Մելիքսեթյանը և Երևանի պետական բժշկական համալսարանի ուռուցքաբանության ամբիոնի դասախոս Մուրացյան հիվանդանոցային համալիրի քիմիաթերապիայի կլինիկական մանկական ուռուցքաբան արյունաբան Գևորգ Թամամյանը։ Բարի օր, հարգելի բանախոսներ, եւ շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Նախ Տիկին Անդրեասյան, խնդրեմ ձեզ ներկայացնել վիճակագրությունը, ինչպիսի պատկեր ունենք մենք Հայաստանում քաղցկեղի տարածվածության առումով, հիմնականում որ տեսակի դեպքերն են առավել տարածված, և նաև կխնդրեմ ներկայացնել միտումները ի համեմատ նախորդ տարիների ցուցանիշների հետ։ Եվս ուզում եմ շնորհակալություն հայտնել հրավերքի համար, քան որ այսօր ձեր կողմից բավականին լուրջ և կարևորագույն հիմնախնդիր է բարձրացվել։ Իդեպ պետք է ասեմ, որ միջազգային տվյալների ուսումնասիրությունը փաստում են, որ չարորակ նորագույնացությունները հանդիսանում են ցանկացած և զարգացող և զարգացած երկրների առողջապահական համակարգերի, ուրեմն, հիմնախնդիրներից մեկը։ Իդեպ եթե ուսումնասիրենք միջազգային տվյալները, բոլոր երկրներում չարակ նորագույնացությունները մահացության կառուցվածքում զբաղեցնում են երկրորդ պատվավոր տեղը ճակերտների մեջ, և իհարկե Հայաստանը կրկնօրինակում է այդ պատկերը։ Եթե դիտարկենք մահացության տվյալները համաձայն 2015 թվականի, ապա կշիռը մահացության չարակ նորագույնացություններից ընդհանուր մահացության կառուցվածքում կազմում է 21%։ Իդեպ պետք է ասեմ, որ ի համեմատ 15 թվականի տվյալները 14-ի համեմատությամբ մեր մոտ մահացության աճ է արձանագրվել շուրջ 380 դեպքով։ Հիվանդացության և մահացության տվյալների դիտարկումը և համեմատական վերլուծությունը վերջի 10 տարիների ընթացքում ակնհայտորեն փաստում է, որ հիվանդացությունը և մահացությունը աճել է շուրջ 1.9 տասնորդական անգամ։ Իդեպ պետք է նաև ասեմ, որ յուրաքանչյուր տարի արձանագրվում է, ախտորոշվում է մոտ 8300-8400 նոր դեպքեր։ Դիսպանսերային տակ հսկողության գտնվող հիվանդները թիվը կազմում է մոտ 41000, և 90-ական թվականների համեմատությամբ այն նույնպես աճել է մոտ 2.3 տասնորդական անգամ։ Իդեպ եթե ուսումնասիրենք 2014-ի համեմատ, չէ, 90-ական թվականների համեմատ, դիսպանսերային հսկողության տակ գտնվող հիվանդների թիվը աճել է մոտ 2.3 տասնորդական անգամ։ Իդեպ պետք է նաև ասեմ, որ եթե դիտարկենք, որ նազալոգիաներն են, որ տիպերն են առավել տարածված բնակչության շրջանում, տղամարդկանց մոտ ավելի ակնհայտ է թոքի քաղցկեղից հիվանդացությունը և մահացությունը, որը մոտ 5 անգամ գերազանցում է
կանանց տվյալներին։ Իդեպ դա կարող է նաև պայմանավորված լինել այն հանգամանքով, որ 20 տարեկան եւ բարձր բնակչության շրջանում տղամարդկանց ծխախոտի օգտագործումը բավականին բարձր է, որը կազմում է 53-ից 50%, եւ սա կարող է նաեւ կապակցված լինի թոքի քաղցկեղի առաջացման եւ զարգացման հետ։ Երկրորդ տեղում է մահացության տեսակետից տղամարդկանց մոտ դա շականակագեղձի քաղցկեղն է, դա լարթի, ստամոքսի քաղցկեղներն են հաստաղու քաղցկեղները։ Կանանց շրջանում զգալիորեն ավելի բարձր է կրծկագեղձի քաղցկեղից հիվանդացությունը եւ մահացությունը արգանդի մարմնի, պարանոցի, ստամոքսի, հաստաղու։ Իդեպ պետք է ասեմ, որ վերջին տարիների ընթացքում եւ տղամարդկանց եւ կանանց շրջանում զգալիորեն աճի միտում ունի եւ ստամոքսի եւ հաստաղու քաղցկեղներից հիվանդացությունը եւ մահացությունը։ Իհարկե հարց է առաջանում, թե ինչու է մեր մոտ նման պատկեր եւ միտումները այդպիսին են։ Այստեղ մի այլ կարևոր հարց կա եւ այն ցուցանիշները, որոնք մենք ուսումնասիրել ենք, այսինքն ըստ հայտնաբերման փուլերի, փաստում է, որ դեպքերի 57%-ը քաղցկեղների հայտնաբերվում են երրորդ եւ չորրորդ փուլում, այսինքն դա այն փուլերում են, երբ բուժման որակը բավականին արդեն նվազում է եւ արդյունավետությունն է նվազում, կյանքի տևողությունն է նվազում։ Իդեպ, եթե ուսումնասիրենք ըստ նազալոգիաների հայտնաբերման ցուցանիշը, ապա պետք է ասեմ, որ օրինակ թոքի քաղցկեղի դեպքում չորրորդ փուլում հայտնաբերումը կազմում է 67-66%, այսինքն այդ իսկ պատճառով եւ 3 տարվա կտրվածքով, եթե մենք ուսումնասիրենք ապրելիության ցուցանիշը թոքի քաղցկեղում, կազմում է 9-11%, դե իհարկե թոքի քաղցկեղի տեսակետից ստեղնա իր կլինիկական ընթացքի առանձնահատկությունները ունի, ստամոքսի տեսակետից նաև ասեմ, որ 56%-ը հայտնաբերվում է չորրորդ փուլում, այսինքն ստեղ բավականին լուրջ հայտնաբերման խնդիր կա։ Ինչ վերաբերվում է կրծկագեղձի քաղցկեղին, պետք է ասեմ, որ վերջին տարիների ընթացքում մի փոքր բարելավում կա հայտնաբերման տեսակետից, այսինքն առաջի եւ երկրորդ փուլում, եւ եթե մենք ուսումնասիրում ենք ապրելիության ցուցանիշները 5 տարվա կտրվածքով, մենք տեսնում ենք, որ այն աճի միտում ունի ի համեմատ 2002 թվականին, որը կազմում էր 42% հայտնաբերումից հետո 5 տարվա կտրվածքով, ներկայումս հասել է 56-57% ապրելիությունը կրծկագեղձի հայտնաբերումից հետո։ Մեր կողմից նաև ուսումնասիրել էր կանանց ընդգրկվածությունը։ Եթե կարելի մի պահ ընդմիջեմ, սա դուք ինչով եք պայմանավորում, արդյոք համապատասխան մամոգրաֆիայի կենտրոնի գործունեությամբ, կանանց իրազեկվածության բարձրացմամբ, որ պարբերաբար պետք է ստուգվեն համապատասխան ծրագրերի իրագործմամբ։ Ես նաև ասեմ, որ իհարկե շատ մեծ նշանակություն ունի բնակչության իրազեկումը, այսինքն որ կանայք եւ ընդհանրապես բնակչությունը իրազեկ լինի եւ չարորակ նորագույացությունների զարգացման ռիսկի գործոնների տեսակետից, որպիսի փոխեն իրենց ռիսկային վարքագիծը, որպիսի կարողանան ժամանակին նաեւ դիմել որևէ ցանգատների դեպքում բժշկի օգնության, որպիսի հիվանդությունը հայտնաբերվի վաղ փուլում, քանի որ քաղցկեղները դա դեռ դատավճիռ չեն։ Այդ հիվանդությունների 40%-ը դրանք բուժվող եւ կանխարգելվող հիվանդություններ են, պարզապես պետք է ժամանակին հայտնաբերել եւ կատարել արդեն համապատասխան պատշաճ ձեռով որակյալ բուժում։ Այնինչ վերաբերվում է նաեւ ձեր հարցին կրծկագեղձի հետ կապված, իհարկե որ կանայք ավելի զգոն են, ավելի հաճախ են դիմում մամոգրաֆիկ հետազոտությունների, անցնում են այդ հետազոտությունները ի համեմատ օրինակ 2000 թվականներին, քանի որ ընդլայնվել է այդ համակարգը եւ սարքավորումներով են նաեւ հագեցված բուժհաստատությունները։ Եվ նաեւ մի այլ օրինակ բերեմ արգանդի պարանոցի տեսակետից, օրինակ 7 թվականին, երբ մենք հարցում էինք անում, կանանց 30-ից 60 տարեկան կանանց միայն 10%-ն էր նշում, որ իրան երբևիցե անցել են քսուկի հետազոտություն։ 16 թվականի տվյալները ակնհայտորեն ցույց տվեցին, որ ընդգրկվածությունը կազմում է 30%, այսինքն դա ի շնորհիվ այն բարեփոխումների եւ սկրինինգային ծրագրերի ընդգրկվածությունը մաչելիությունը այդ հետազոտությունների իրականացման նպաստել է, որ ընդգրկվածությունը բավականին մեծ է եւ բնական է վաղ փուլում հայտնաբերումը մեզ հնարավորություն կընձեռնի հետագայում, այսինքն նվազեցնել մահացության ցուցանիշը։
Եվ իհարկե նաև մի բան էլ էի ուզում ասել, որ բավականին բարձր է ռիսկային գործոնների տարածվածությունը, նույն ավելցուկային քաշը, ճարպակալումը բնակչության շրջանում, ֆիզիկական թերակտիվությունը եւ յուրաքանչյուր անձ պետք է զգոն լինի իր առողջության նկատմամբ եւ փորձի փոխել ռիսկային վարքագիծը ժամանակին դիմի բժշկական օգնության, որովհետեւ դա բնական է արդեն հետագայում փոխկապակցված է նրա առողջության եւ կյանքի տևողության հետ։ Շնորհակալություն Տիկին Անդրեասյան, եւ նաեւ դուք ձեր խոսքում նշեցիք, որ չարորակ գոյացություններով պայմանավորված հիվանդությունները երկրորդ տեղում են, առաջին տեղում որն է։ Առաջի տեղում դա այրան շրջանառության համակարգի հիվանդություններն են, պարզապես ասեմ, որ այրան շրջանառության համակարգի հիվանդություններից հիվանդացությունը եւ մահացությունը նվազեցման միտում ունի։ Իսկ ինչ վերաբերում է չարորակ նորագոյացություններին, մեր մոտ առայժմ այն մնում է նույն սանդղակին, նույն միջակայքում 20-21%։ Շնորհակալություն, պարոն Մելիք Նուբարյան, ես ձեզ կխնդրեմ ներկայացնել, թե ինչպիսի քաղաքականություն է վարում առողջապահության նախարարությունը այն նշված շատ կարևոր կանխարգելման, հա, գործընթացի հետ կապված, ինչ նոր ծրագրեր կան այդ ուղղությամբ իրականացվելու։ Այո, շնորհակալություն։ Նախարարության ծրագրերը բխում են բնականաբար հիվանդացության եւ մահացության ներկա պատկերի ուսումնասիրությունից եւ երկու ուղղությամբ են տարվում աշխատանքները։ Մեկը, ինչպես դուք նշեցիք, կանխարգելումն է, մյուսը ենթակառուցվածքների ստեղծումը եւ առկա ենթակառուցվածքների ընդլայնումը, որ երբ որ արդեն քաղցկեղը առաջացել է, որպեսզի կարողանանք համապատասխան բուժօգնություն տրամադրենք մեր համակարգացիներին։ Կանխարգելման մասով ուզում եմ նշեմ, որ այո, իրոք քաղցկեղի բավականին զգալի տոկոսը պայմանավորված են այդ մարդու կենսակերպի հետ պայմանավորված կառավարվող ռիսկի գործոններից։ Դրանք են հիմնականում մեր երկրի համար ծխելը, քրոնիկական չբուժված հիվանդությունները եւ գիրությունը։ Նախարարության, այսպես ասած, առաջներ ծրագրերից մեկը դա Հարգանդի պարանոցի քաղցկեղի սկրինինգներ եւ արդյունքները թվային տեսքով մեր գործընկերը ներկայացրեց եւ արդեն 2 տարի նախարարությունը իրականացում է սկրինինգային ծրագիր անվճար թիրախմբի բոլոր կանանց համար, որ իրենք կարող են գնալ իրենց հարմար առողջության առաջնային պահպանման օղակ անվճար անցնել, այսպես կոչված Պապա Նիկոլայի տեստը, և դրանով իսկ տեսնել ինչ-որ իրավիճակ կա, թե չէ, որ անհրաժեշտ է հետո բուժել կամ կանխարգելիչ բուժում անել։ Հաճախ հարցում են, ինչու հենց Արգանդի պարանոցի քաղցկեղ, եթե ասենք դա երկրորդ տեղում է, դրա հարցը, դրա պատասխանը այն է, որ դա եզակի քաղցկեղներից է, որը բազմին հետազոտություններով ապացուցվել է, որ հնարավոր է կանխարգել, այսինքն մինչ քաղցկեղային վիճակում, այսպես կոչված պայմանական, ասեմ, նախաքաղցկեղ վիճակում հնարավոր է բուժել եւ իրականում ոչ մի բան հետագայում չի առաջանա։ Երկրորդ հիմնական խնդիրը դա ծխելն է, որ ինչպես էլի մեր շատ հարգելի գործընկերը նշեց, հատկապես տղամարդկանց շրջանում այդ թոքի քաղցկեղի հիվանդացության եւ մահացությունը պայմանավորող ռիսկի գործոնն է, եւ ներկայում նորանշանակ նախարարը տեսլականն է, որ հանրային կոնսենսուսի հասնելու միջոցով պետք է բարձրացնենք ծխախոտի հարկերը, ավելի ակտիվացնենք քարոզը հակածխախոտային, որովհետեւ սա էլ իր պատճառները ունի, հա, որտեղ բնական է մենք հասկանում ենք, որ ծխողների զգալի տոկոսը դեմ կլինեն, բայց միջազգային փորձը, գիտական հետազոտությունները ևս վկայում են, որ ամենաարդյունավետ միջոցը դա ծխախոտի գնի բարձրացումն է, հատկապես դա կարևոր է այդ թինեյջերների, երիտասարդների շրջանում, որ իրանք չսկսեն, այսինքն իրանք հասանելի չլինի ծխախոտը։ Եվ նաև համապատասխան հաստատություններում արգելումը ծխելու, երևի չէ, ավելի խստացում։ Գիտեք, մենք պետք է փաստենք, որ մեր օրենսդրական բազան շատ լավն է, այդ առումով քիչ է զիջում, ասենք, արտասահմանյան երկրներ, միգուցե կարող է մի քիչ էլ խստացնել, բայց խնդիրը նաև որ մենք չենք հետևում, առաջինը մենք ինքներս, գիտեք, պետք է սկսենք մենք մեզանից, մենք չծխենք մեր աշխատավայրում, մենք հետևենք, որ օրինակ վարորդը չծխի երթուղային տաքսիում, այսինքն
Էլի մեզնից պետք է սկսենք այս պարագան, բայց մենք կարող ենք երկե եւ ազդել։ Այսինքն երկրորդը դա ազդենք այդ ծխախոտի սպառման վրա, որը էապես նույնպես կարող է նվազեցնել, քանի որ շուրջ 70%-ը պահանջում է դրանով։ Սա կանխարգելման ուղղությամբ բնական է, որ գիրության դեմ նախարարությունը պարբերաբար հրապարակումներ է անում, թե ինչպես բարելավել սննդակարգը, սնվել ավելի առողջ, ավելի շատ շարժվել, բայց սա էլ իհարկե մի քիչ փոփոխությունը դժվար է իրականացնում, քանի որ էլի մարդու կենսակերպին է վերաբերվում, իսկ մենք գիտենք, որ մարդու կենսակերպի փոփոխությունները ամենադժվար մեզ տրվողն են, էլի, հա։ Ինչ ենք անում, եթե արդեն քաղցկեղը առաջացել է։ Բնական է, որ պետք է բուժենք, եւ Հայաստանում պետությունը գործուն աջակցություն է ցուցաբերում քաղցկեղների բուժման, այսինքն ինքը մասնակցություն, լուրջ մասնակցություն է ունենում դրա բուժման եւ ֆինանսավորման տեսանկյունից եւ հասանելիության տեսանկյունից։ Այսօր կառավարությունը դեռևս 2011 թվականին ընդունել էր ոչ վարակիչ հիվանդությունների դեմ պայքարի ռազմավարություն, որի բաղկացուցիչ մասն են չարորակ նորագացությունները, եւ հիմնական ուղղությունը արկա բուժման ենթակառուցվածքների բարելավումն էր։ Դրա ամենատեսանելի եւ շոշափելի տարօրինաբանական կենտրոնն էր, որը շահագործման հաստատվեց անցյալ տարի նոյեմբերին, որը արդիականացվել էր համաշխարհային բանկի աջակցությամբ իրականացվող ծրագրի շրջանակներում եւ Միջին Կյանք հիմնադրամի բարձր հովանու ներքո։ Այսինքն այսօր մենք ունենք, ես կարող եմ ձեզ վստահաբար ասել, եվրոպական չափանիշներին համապատասխանող բժշկական հաստատություն, որտեղ ստեղծվել է տարածաշրջանային նշանակություն ունեցող չարորակ արյան չարորակ հասկերների լավագույն ուժման մեթոդ համարող տրանսպլանտացիայի կենտրոնը, ավելի մանրամասն մեր գործընկերը կխոսի, հա, ես չեմ։ Եթե կարի դուք մնացած, ասենք անձնարվանից կար ուրուցքաբանության դերազանցության կենտրոնի ստեղծման ծրագիր, այ դրա հետ կապված։ Այո, հաջորդ ուղությունը դա այդ ուրուցքաբանության դերազանցության կենտրոնի ստեղծումն էր, որը իր հերթին բաղկացած է երկու մասերից, դա ռադիոիզոտոպների արտադրության կենտրոնն է եւ ճառագայթային ուժման կենտրոնն էր։ Առաջինը ռադիոիզոտոպների արտադրության կենտրոնն է եւս բավականին բարձր տեխնոլոգիական կենտրոն է, որով մենք նախատեսում ենք բարելավենք քաղցկեղների ախտորոշումը, ինչպես նաեւ ավելի արդյունավետ վերահսկողություն սահմանենք բուժման ընթացքի վրա։ Այսինքն առաջի կենտրոնը հիմնականում ունենալու է ախտորոշիչ նշանակություն, այդտեղ տեղադրված են այդ պոզիտրոն էմիսիոն շերտագիրը, ինչպես նաեւ սպեկտ խցիկը, որոնք բավականին բարձր ճշտությամբ ախտորոշում են, եւ ի տարբերություն մեզ բոլորիս հայտնի այդ մագնիսոռեզոնանսային շերտագրությանը, իրենք զուտ ոչ թե ցույց են տալիս օրգանի պատկերը, այլ օրգանի ֆունկցիոնալ վիճակն են ցույց տալիս, այսինքն ինչպես է այն աշխատում, ոչ թե միայն ինչ տեսք ունի։ Մյուսը դա ճառագայթային բուժման կենտրոնն է, որը մեծ դեր ունի, մեծ կարևորություն ունի։ Մենք գիտենք, որ գրականությունից հայտնի, որ քաղցկեղների շուրջ 50%-ին ցուցված է ճառագայթային բուժումը։ Ճիշտ է, այսօր բավականին լուրջ աշխատանք է տարվում ուրուցքաբանության ազգային կենտրոնում առկա այդ սարքաուների բարելփոխման, բարելավման, նորացման ուղղությամբ, բայց որպեսզի որակապես առաջընթաց լինի, այդ կենտրոնը նախարարությունը կառուցել է, հիմնականում այնտեղ իրականացվելու են ճառագայթային բուժում քաղցկեղների, ինչպես նաև ախտորոշում։ Ընդ որում ուզում եմ նշեմ, որ ճառագայթային բուժման նպատակով նախատեսվում է ձեռք բերել գծային արագացուցիչներ, ինչը համարվում է այսօրվա, այսպես ասած, ամենաարդի ժամանակակից մեթոդը։ Ասեմ, որ փուլում են, հավանաբար կարող է հետաքրքիր մեր ընկերներին, ներկայում ավարտվել են շենքի նախագծանախաշմային փաստաթղթերի մշակման աշխատանքները, եւ առաջիկայում պլանավորվում է հայտարել մրցույթ, ընտրել շինարական կազմակերպությանը, որ այն կկառուցի, եւ քանի որ սարքաուները բարձր տեխնոլոգիական են եւ իրանք այնպես իրանց պատրաստում է ունիկալ է ամեն մի սարքը հատուկ պատրաստվելու է, եւ դրան զուգահեռ կսկսենք նաեւ այդ գործընթացը։ Եվ մոտորպես 2-2.5 տարի հետո նախատեսվում է, որ կենտրոնը պատրաստ կլինի։ Դրա հետ մեկտեղ Վանաձորում մենք Վանաձորի նորակառույց բժշկական կենտրոնում բացելու ենք, նախատեսվում է, որ կբացվի
Շնորհակալություն, ես իհարկե նախարարության գործունեության հետ կապված հաջորդի եւս 1-2 հարց ունեմ, որոնց կանդրադառնանք, բայց այս պահին ես կխնդրեմ պարոն Մելիքսեյանին ներկայացնել արյունաբանական կենտրոնի գործունեության հետ կապված, ասված, որ սա տարածաշրջանում եզակի, հա, հագեցված կենտրոններից մեկն է, իհարկե կարճ ժամանակ է ինչ կենտրոնը գործում է, բայց ինչպիսի արդյունքներ արդեն ունեք եւ ինչ ծրագրեր? Նախ եւ առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել հրավերի համար, ինչպես նշեց իմ գործընկերը, հա, Դավիթ Մելիքնուբարյան, որ արդեն 3 ամիս է ոնց որ վերաբացվել է նոր վերակառուցված, հագեցված, վերազինված արյունաբանական կենտրոնի, հա, կլինիկական մասնաշենքը եւ նրա ֆունկցիոնալ դիագնոստիկայի եւ ցոնային բջիջների լաբորատոր մասնաշենքի հատվածը։ Շնորհակալություն ենք հայտնում բոլոր նրանց, ովքեր աջակից եղան այդ ծրագրի կյանքի կոչման, մեծ շնորհակալություն նվիր կյանք հիմնադրամին, որը նույնպես նրանց ջանքերով, նրանց օգնությամբ եւ նախարարության առողջապահաստանի հանրապետության առողջապահության նախարարության ծրագրի իրագործման գործակալության առողջապահության նախարարության համաշխարհային բանկի հնարավորություններով հնարավոր եղավ կոչել կյանքի այս ծրագիրը եւ մեր տնօրինության մեծ ջանքերով պարոն Դաղբաշյանի աջակցությամբ եւ մեծ ջանքերով մենք այսօր ունենք կենտրոն, որը եզակիա նրանով, որ ինքը հագեցված է բոլոր այն հնարավորությունները, որը թույլ է տալիս այսօր արյունաբանության մեջ կատարել այնպիսի բուժական միջոցառումներ եւ միջամտություններ, որոնք մինչ օրս հնարավոր չէր դա կատարել։ Կենտրոնը ունի վերազինվել է նոր սարքավորումներով ժամանակակից, ստեղծվել են նոր ենթակառուցվածքներ, նոր լաբորատոր ծառայություններ եւ ամենակարևորը նոր ծառայություն, որպես այդպիսին Հայաստանի Հանրապետության համար, որը մինչ այդ չի եղել Հայաստանի Հանրապետությունում, դա Ոսկրացի փոխպատվաստան բաժանմունքն է եւ ցողունային բջիջների լաբորատորիան։ Ցողունային բջիջների լաբորատորիան հնարավորություն է տալիս մեզ, մեծ հնարավորություն է տալիս իրագործելու մեր հետագա բուժական գործընթացը, որովհետև բջիջները հավաքագրելուց հետո արյունաստեղծ ցողունային բջիջները ոսկրացուցից կամ պերիֆերիկ արյունից կամ պորտալարից հավաքվելուց հետո դրանք գնալու են համապատասխան մշակման, սառեցման եւ հետագա կիրառման արդեն ոսկրացուցի փոխպատվաստման բաժանմունքում։ 3 ամիս է ինչ գործում է կենտրոնը եւ աստիճանաբար, հա, մեր գործընթացները գնում են առաջ, մենք նախապատրաստում ենք կատարել առաջիկա փոխպատվաստումները արդեն մոտ օրերին, հա, փետրվարի արդեն կեսերին նախապատրաստում ենք կատարել 4 հիվանդների աուտոփոխպատվաստում։ Մեր ծրագրերը ծրագրերի ընթացքում նաև շատ մեծ տեղ է նաև հատկացվում երիտասարդ մասնագետների վերապատրաստման։ Ունենք մեծ թիմ երիտասարդ մասնագետների, որոնք ունեն մեծ վերապատրաստումներ տարբեր երկրներում, Ամերիկայում, Միացյալ Նահանգներում, Ավստրիայում, Գերմանիայում, Չեխիայի Հանրապետությունում, եւ այդ ամբողջ մասնագիտական պոտենցիալը, ամբողջ թիմը իր աշխատանքները ուղղում է արյունաբանական չարարակի հիվանդությունների բուժման, ըստ նոր ժամանակակից բուժական պրոտոկոլների։ Առողջապահության նախարարության հետ նաև աշխատում ենք այդ բուժական պրոտոկոլների եւ ուղեցույցների, հա, վերամշակման, թարգմանության եւ ադապտացմանը մեր երկրի նաեւ պայմաններին։ Մեծ աշխատանք է տարվում մեր արտերկրում գործող մեր փոխպատվաստման կենտրոնների հետ,
աշխատանքներ են գնում նրանց հետ համագործակցման։ Արյունաբանական ասոցիացիայի նախագահ պարոն Թաղբաշյանի հրավերով վերջերս ներկա եղան մեր կենտրոնում մասնագետներ Ավստրիայից և Ֆրանսիայից, նրանց հետ քննարկվեցին մեր հետագա անելիքները, հնարավորությունները, նրանք տեսան մեր հնարավորությունները, քննարկվեցին առաջիկա հիվանդների փոխպատվաստման վերաբերյալ հարցերը։ Նաև աշխատանքներ ենք տանում ապագայում կենտրոնի ակրեդիտացիայի հետ կապված հարցերի հետ, հատկապես ոսկրացի փոխպատվաստման բաժանմունքի ակրեդիտացիայի հարցնադրվում, և մեծ մեծ պլաններ և աշխատանքներ է կատարվում այդ շրջանակներում։ Պարոն Մելիքսիսյան, դուք նշեցիք, որ առաջին փոխպատվաստումները կատարելու եք փետրվար ամսվա ընթացքում, իսկ մինչ այս փաստորեն նման անհրաժեշտություն ունեցող հիվանդները Հայաստանի դուրս են, հա, բուժում ստանում, կամ ինչպես է այդ հնարավորությունը ընձեռվում է նրանց, պետությունը աջակցում է, կարգը ինչպես է, թե մինչ իհարկե ոսկրացի փոխպատվաստման կարիք ունեցող հիվանդներ միշտ եղել են, միշտ եղել են, և հենց դա էր պատճառը այս ծրագրի կյանքի կոչման, որպիսի նման դեպքերում մարդիկ ստիպված չլինեն լքել երկիրը և գնալ որևիցե այլ երկիր, Գերմանիայի Դաշնություն կամ Ֆրանսիա կամ որևիցե այլ երկիր, այդ գործընթացը կազմակերպելու, բուժական գործընթացը անելու այդ կապակցությամբ։ Հարցնանում է, որ միշտ եղել է, նաև, և մինչ այդ մարդիկ փորձել են, ճանապարհներ են փնտրել իրենք, որպեսզի դիմեն տարբեր երկրներ, նման կենտրոններ ոսկրացի փոխպատվաստման համար։ Սակայն արդեն ստեղծելով այդ հնարավորությունը Հայաստանի Հանրապետությունում, մենք փաստորեն ունենում ենք այն հնարավորությունը, որպեսզի նման դեպքերում մարդիկ կարողանան իրենց բուժումը կազմակերպել իրենց երկրում։ Շատ լավ, շնորհակալություն, և որքան ես գիտեմ, եթե սխալվում եմ, սա վերապտալիքային սահմանափակում չկա, չէ, կենտրոնում այդ ծառայությունը մատուցել, այսինքն նաև մանկական, հա, այո, այո, մենք մեզ մոտ դիմում են բոլոր հիվանդները բոլոր տարիքային խմբերում, այսինքն արյունաբանական ծառայության մատուցման տարիքային սահմանափակման խնդիր չկա, տարիքային սահմանափակման խնդիր լինելու է միայն փոխպատվաստման ժամանակ, դա հիմնականում վերաբերվում է մեծ ասակ հիվաններին, 65 և ավել տարիքի հիվաններին, որովհետև այդ գործընթացը ինքն իրենից շատ բարդ է, և նման տարիքի հիվանները ունենալով հարակից խնդիրներ, ոսկրացի փոխպատվաստման գործընթացը իրենց համար շատ ծանր է լինելու, և այդ սահմանափակումը կա։ Իհարկե ներկայում աշխարհում ձգտում են հանել սահմանափակումը տարիքային ոսկրացի փոխպատվաստման կամ աստիճանաբար բարձրացնել այդ շեմը, սակայն նոր ստեղծված կենտրոնների համար դա շատ ակտուալ է, որովհետև գործընթացը իսկապես շատ ծանր է, և նման հիվանդների համար ինքը իսկապես լինելու է շատ ծանր, դրա համար կլինի սահմանափակում ոսկրացի փոխպատվաստման տարիքային խմբերի համար։ Շնորհակալություն, պարոն Թամամյան, կխնդրեմ ձեզ ներկայացնել պատկերը արդեն մանկական հիվանդացության հետ կապված, ինչպիսի միտումներ ունենք, ինչպես դեպքերի աճի, այնպես էլ մահացության առումով։ Շնորհակալություն հրավերի համար։ Մանկական ռուսկաբանությունը ընդհանուր առմամբ Հայաստանում, եթե հաշվենք, տարեկան գրանցվում է մոտ 60 մանկական չարվորակ նորագույնությունների դեպք, նոր դեպք տարեկան Հայաստանում և ընդհանրապես աշխարհի երկրների մեծամասնությունում, հաշվի առնենք օրինակ եվրոպական, ամերիկյան երկրներում, առաջի տեղում հիմնականում զբաղեցնում են լեյկեմիաները և լիմֆոմաները, չնայած օրինակ որոշ երկրներում, ինչպիսին օրինակ ամերիկանը, գլխուղի ուռուցքները ավելի սկսել են շատ հանդիպել, երկրորդ տեղում հիմնականում գլխուղի ուռուցքներն են, հետո արդեն գալիս են ոսկրային համակարգի ուռուցքներ, երիկամի ուռուցքներ և այլն։ Զարգացած երկրներում, նույն արևմտյան երկրներում, 100 երեխայից մանկական քաղցկեղով հիվանդացած մոտ 85-ը ունեն կատարյալ առողջացման հնարավորություն, բոլոր տեսակները իրար հետ վերցված, այսինքն կան տարատեսակներ, որ կարող է 95-ը բուժվեն, կան տարատեսակներ, որ շատ ավելի քիչը, 50-ը կամ շատ ավելի քիչը, բայց ընդհանուր պատկերը դա է։
Զարգացող երկրներում պատկերը մի փոքր այլ է, մենք դասվում ենք զարգացող երկրների շարքին։ Չնայած, եթե համեմատենք այլ զարգացող երկրների հետ, Հայաստանի պատկերը բավականին բարելավված է, բարվոք է։ Միջին, եթե թիվ հաշվենք, ճիշտ է, չկա մանկական քաղցկեղի ռեգիստր, որը որ կկարողանա ամբողջական համապարփակ վերլուծություն տա դրա մասին, բայց եթե ամբողջությամբ վերցնենք, մոտ երևի 170-ը կունենան կատարյալ առողջացման հնարավորություն Հայաստանի պայմաններում։ Մանկական ուռուցքաբանության մեջ, հիմնական ուռուցքաբանության մեջ և մասնավորապես մանկականի մեջ ավելի շատ հիմնական բուժական մեթոդը դա քիմիոթերապիան է։ Հետո գալիս է նրանց զուգակցումը նաև որոշ դեպքերում ճառագայթային բուժման հետ, զորի դուրսկների դեպքում մեծ դեր ունի նաև վիրահատական բուժումը և նաև որոշակի դեր ունի փոխպատվաստումը այն դեպքերում, երբ բուժումը չի պատասխանում կամ կան որոշակի դեպքեր, որի սկզբան է կարիքը ունենում են, բայց հիմնականը մնում են այն երեքը։ Նորագույն բժշկագիտության զարգացման նոր միտումները բերում են նաև իմունոթերապիայի և թիրախային բուժման ներդրմանը այս ոլորտում։ Հիմա ճիշտ է, 70-ը, եթե համեմատենք աֆրիկյան տարբեր երկրների հետ, որտեղ ապրելությունը կարող է տատանվել 10-ից 20-ի սահմաններում կամ 30-ի սահմաններում, ավել է, բայց եթե համեմատենք եվրոպական Գերմանիա, Ավստրիայի, ԱՄՆ-ը, իհարկե դեռ ունենք տեղ բարձրացնելու, հասցնելու 85 և համոզված եմ ուռուցքաբանությունը և արյունաբանությունը բավականին արագ են զարգանում և մոտ բազմաթիվ էքսպերտներ նշում են, ոլորտի փորձագետներ համաշխարհային նշում են, որ մոտակա 10 տարվա ընթացքում այդ խնդիրն է շատ հնարավոր է, որ լուծումը ստանա և մենք որպեսի հետ չմնանք, բավականին արագ տեմպերով պիտի փորձենք զարգանալ։ Կան հիվանդներ, որ ապրելությունը ընդհանրապես չի տարբերվում Գերմանիայից, օրինակ Վիլմսի երիկամի ուռուցքի դեպքում առաջնային ստադիաներում գոնե բուժումը նույնն է այստեղ, ինչը որ կլինի երեխան կստանա օրինակ Գերմանիայում, նու օրինակ դեղերի հասանելիության առումով ասեմ, ճիշտ է, սերվիսի առումով կարող է տարբերություններ լինեն, բժշկական սերվիսը, եթե սերվիսը անգլերեն բառեսպես, ծառայությունը, եթե ասենք, բայց ընդհանուր առմամբ նույնը կլինի, բայց կան հիվանդություններ, օրինակ 4 ստադիայի նեյրոբլաստոմայի դեպքում, որտեղ մեծ դեր ունի նաև իմունոթերապիան և այլ թիրախային բուժումներ, եթե Ամերիկայում և Եվրոպայում բուժման շանսը 50% է, այսինքն 100-ից 50-ը կբուժվեն, Հայաստանում ցավոք դա կրկնակի անգամ ավելի քիչ կամ նույնիսկ ավելի քիչ կարող է լինել։ Այդ դեպքում մենք ինքներս հաղորդ կտանք, որ եթե հնարավորություն ունեն դրսի մասի մտածել, բայց հիմնականում մանկական չարվորակ նոյագոյացությունների մեծամասնությունը Հայաստանի պայմաններում հնարավորություն ունենք այսօրվա պայմաններում բուժելու։ Ճիշտ է, ամենը մեծ ծախսեր են, բայց ինչպես ամբողջ աշխարհում, նաև Հայաստանում գոյություն են ֆոնդեր, և որոնք մեզ օգնում են։ Այդ ամենը ֆոնդերը և պետություն և քաղաքացիներ, գիտեք, վերջերս օրինակ ֆոնդերից մեկի միջոցով մի քաղաքացի երեխային պիտի օստեոսարկոմա էր երեխայի մոտ, ոսկրի չարվորակ նորագություն, որ ընդեղ վիրահատության կարիք կար և մոտ երևի մոտ $1,000 կարժենար այդ կոնստրուկցիան վիրահատության համար, առանց իր անունը նշելու ինքը ուղղակի ցանկություն էր հայտնել այդ երեխային փոխանցել այդ գումարը և Ես սա միայն բնորոշ չի Հայաստանին, ամբողջ աշխարհին։ Շատ ողելի է, բայց թերևս դրանից զատ անհրաժեշտ է նաև ստաբիլ և պետական աջակցություն։ Միանշանակ։ Պետական աջակցության հետ կապված, պարոն Մելիք Նուբարյան, ինչպես մանկական, այնպես էլ մնացած դեպքերում, ես կխնդրեմ մի փոքր ներկայացնել, ենթադրենք X քաղաքացին քաղցկեղով հիվանդ է և նա խոցելի խմբի ներկայացուցիչ է, ինչպիսին է պետական աջակցությունը նման դեպքում և արդյոք չկան ծրագրեր այդ աջակցությունը մեծացնելու, որովհետև մենք բազմաթիվ ահազանգեր ենք լսում, որ օրինակ նույն քիմիաթերապիայի հետ կապված այդ դեղամիջոցները հասանելի չեն շատերի համար, բավականին թանկ է, այս ուղղությամբ ինչ է արվում նախարարությունը, ինչ ծրագրեր ունի։ Շնորհակալություն հարցի համար, ես ասացի, որ պետությունը բավականին լուրջ մասնակցություն է ունենում քաղցկեղի բուժմանը, եթե քաղաքացու մոտ, պայմանական քաղաքացու մոտ, որը
խոցելի խմբերից է, այն խմբերից է, ովքեր ունեն պետության կողմից երաշխավորված բուժօգնություն ստանալու իրավունք, իրենց համար ծառայությունը Հայաստանում հասանելի ամբողջ գրեթե ամբողջ ծավալով ֆինանսավորվում է պետության կողմից, այսինքն այն ինչ որ այստեղ հնարավոր է անել, այն դեղերը, որոնք ձեռք են բերվում քիմիոթերապիայի համար, այն ճառագայթային բուժման մեթոդները, այն վիրահատությունները ամբողջությամբ ֆինանսավորվում են պետության կողմից։ Այն քաղաքացիների համար, ովքեր չունեն այդ արտոնությունը, այսինքն ովքեր այդ պետության կողմից երաշխավորված բուժօգնության իրավունք ունեցող խմբին չեն պատկանում, էլի պետությունը մասնակցություն է ունենում, բայց այստեղ արդեն համավճարի սկզբունքն է գործում, այսինքն մի մասը քաղաքացին ինքը պետք է վճարի։ Ընդ որում ասեմ, որ այն գումարները, որոնք այդ համավճարի գումարը, որը որ նշված է, սահմանված է, անհամեմատելի է այլ երկրում, այլ երկրներում գործող բավականին քիչ է, այսինքն կարելի է ինչ-որ միտեղ ասել, միգուցե մեր երկրի համար դա ֆորմալ չի, ես հասկանում եմ, որովհետև սոցիալական վիճակը ծանր է, բայց ըստ էության այդ քաղցկեղի բուժման արժեքի հետ համեմատած մենք կարող ենք ասել, որ դա բավականին ֆորմալ վճար է։ Իհարկե նախարարությունը մտածում է, որպեսզի կարողանա ընդլայնել այն ծառայությունների սպեկտրը, որոնք հասանելի կլինեն մեր քաղաքացիներին, իհարկե մենք մտածում ենք, թե ինչպես անել, որպեսզի կարողանանք ավելի շատ մարդ ընդգրկենք այդ գումարները, բայց պետք է փաստենք, որ դրանք այդ ներդրում կապված են լուրջ լրջագույն ներդրումների հետ, որոնք մի անգամից հայթայթել և մեկ տարվա մեջ որակապես փոխել շատ դժվար կլինի, բայց տարես տարի փորձում ենք ավելի հասանելի դարձնել դա մեր քաղաքացիների համար։ Շնորհակալություն։ կոնկրետ այ քիմիաթերապիայի այդ տեղամիջոցների հետ կապված, որոնք հասանելի չեն քաղաքացիներին, այդ ուղղությամբ կոնկրետ ինչ-որ ծրագրեր կան։ Լսեք, քիմիոթերապիայի վերաբերյալ, քիմիոթերապիայի դեղերը բնականաբար ձեռք են, այն ինչ որ ձեռք է բերվում, դա այդ քաղաքացու կողմից վճարած համավճարի կամ պետության կողմից վճարած գումարի շրջանակներում տրամադրվում են, բայց մենք գիտենք, որ քաղցկեղի բուժման համար կան լայն սպեկտրի դեղամիջոցներ, այդ թվում նաև շատ թանկարժեք, այդ թվում նաև բրենդային, հա, որոնք այսպես քաղաքացին ինքը կարող է գնել, ու այսինքն քաղաքացին պետք է գնի, այսինքն դրանք, որ չեն ձեռք բերվում կենտրոնապես կամ ուսկաբանության կենտրոնի կողմից, հա, որովհետև աշխարհը գնում է ջեներիկների գնման ուղղությամբ, այսինքն դրանք ոչ բրենդային դեղերն են, որոնք ունեն նույն քիմիական բանաձևը, հա, հա։ Եթե խոսքում է բրենդային թանկարժեք որոշ դեղերի համար, այսօր այդ ֆինանսական ռեսուրսները առկա չեն, որպեսզի պետությունը կարողանա գնի։ Ընդ որում ասեմ ձեզ, որ ջեներիկների գնման միտումը աշխարհով մեկ է ընդունված, և այսօր անգամ օրինակ Կանադայի համակարգչապահության համակարգը Ռուսաստանի դաշնությամբ գնում են դեպի ջեներիկների գնման, որովհետև իրականում այդքան էլ միանշանակ չէ, էլի, որ բրենդայինը լավ է, բնական է, երբ խոսքը գնում է առողջության մասին, որը գերագույն արժեք է, մենք բոլորս ընդունում ենք, մարդը ուզում է անել այդպիսի իմանը, որ ամենալավը լինի, բայց այսպես հավաստեցում եմ մեր ունկնդիրներին, էլի, որ լավը ու թանկը առողջապահության մեջ երբեմն նույնը չեն, երբեմն չէ, բացարձակապես հումանիշներ չեն, ես դա ուզում եմ, որ լսի մեր ունկնդիրները, իհարկե իմ նշած դեպքերը չեմ վերաբերում այն մարդկանց, ովքեր այսպես ամենաթանկը, ամենալավը խոսքը ամենայսպես հասանելի և անհրաժեշտ դեղամիջոցների առկայության մասին է, որը վստահ եմ դուք էլ գիտեք, այդ առումով կան խնդիրներ։ Ես նաև կխնդրեմ ձեզ պալիատիվ, հա, ուրեմն օգնության հետ կապված, մենք գիտենք, որ հիմնականում հենց այդ ցավազրկող օգնությունը, հա, այսպիսի հիվանդությունների դեպքում են, հա, մարդիկ դրա անհրաժեշտությունը ունենում են, այդ ուղղությամբ կարծեմ կա համապատասխան կենտրոն, բայց որի մատուցած առայությունները չափազանց թանկ են և դարձյալ քաղաքացիների շատերի համար հասանելի չեն, այդ ուղությամբ ինչ է արվում, և կխնդրեմ, եթե դուք էլ ունեք ասելի, կարող եք Տիկին Անդրեացյան հավելել։ Ես երկու բառով ասեմ, դուք շարունակեք, հա, մենք պալիատիվ խնամքը պետք է տարբերենք ցավի կառավարումից, հա, դուք կենտրոնը որ նշեցիք, որ պալիատիվ խնամք է անում, դա հոսպիսատիպ ծառայություններ են, այսինքն տերմինալ վիճակում գտնվող հիվանդներին այդ համանարավորնս կոմֆորտային պայմանների ապահովումն է։ Ասեմ ձեզ, որ հոսպիսը ինքն իրանով ինքը հանդիսանում է բավականին
հատուկ պահանջներ ունեցող եւ գերթանկարժեք կառույց, ուղղակի ձեզ օրինակի համար ասեմ, որ Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաք Մոսկվայում, որը ամենաաղքատ քաղաքը չէ, ընդամենը 5 հոսպիս կա։ Ու նորերի բացման հիմնական խոչընդոտը ֆինանսական ռեսուրսներն են։ Իսկ Հայաստանում ընդամենը 1 կա։ Ընդամենը 1-ը, որը գործում է մասնավոր հիմունքներով, այո։ Ցավի կառավարման տեսանկյունից մենք բավականին առաջ ենք անցել նույն Ռուսաստանի Դաշնությունում, որովհետև այսինքն այդ ցավազրկող դեղամիջոցների դուրս գրումը եւ շրջանառությունը եւ հասանելիությունը հիվանդի համար բավականին դյուրին է համեմատած Ռուսաստանի հետ, որտեղ պարբերաբար համոզված եմ, դուք եք կարդում, այդ հարցը բարձրացնում է, որ հիվանդները անգամ ինքնասպանություն են գործում ցավազրկողների անհասանելիության պայմանով։ Մեր մոտ այդ խնդիրը քիչ թե շատ այդքան է, արդիճան մեր կլինցիստները ինձ թող ուղեն, եթե ես խալվում եմ, ես քեզ մի բան ավելացնեմ, ավելի դյուրին են պետության կողմից անհրաժեշտ դեղամիջոցները անվճար տրամադրվում են համապատասխան, բացառապես բոլոր անհրաժեշտ դեպքերում, այո, եւ բավականին դյուրացված է կարգը։ Ես խնդրեի ավելացնել, ես կուզեմ մի բան ավելացնեմ, իհարկե ճիշտ է, Ռուսաստանում շատ ավելի վատ է վիճակը, բայց Հայաստանում մենք, սա միայն առողջապահության նախարարության խնդիրը չի, մենք ունենք շատ լուրջ խնդիր օպիոիդների, այդ ցավազրկողների, կոպիտաս նարկոտիկների, որ ավելի տարածված է, իրանց օգտագործման սահմանափակումների մեջ։ Մենք պետք է սա միայն, նորից եմ ասում, առողջապահության նախարարության խնդիրը չի, սա տարբեր գերատեսչությունների համատեղ աշխատանքի խնդիր է, որովհետև շատ դեպքերում այս սահմանափակումները, որոնք հիմնականում ես օրինակ խոսել եմ հենց ցավի մասնագետների հետ, եւ իրենք նշում են, որ այդ օրենքը նույնիսկ որ սահմանափակումները դնում, որ օրինակ մորֆինը պիտի սահմանափակ ընդունվի կամ եւ այլն, դա գալիս ինչ-որ սովետական միության ժամանակ դեռևս ընդունված օրենքից, եւ դա մեկ կանոնակարգելու խնդիր ունենք, որպեսզի հիվանդը, որը ունի ցավեր, հավատացնում են մարդը, ով կտեսնի մի անգամ նման ցավերի մեջ գտնվող հիվանդին, երկրորդ անգամ դրա մասին շատ դժվարությամբ կխոսի, երբ որ եւ երեխան եւ մեծահասակը ունենում են ցավեր եւ դու չես ունենում այդ պահի դրությամբ անհրաժեշտ բոլոր դեղորայքը, որոնք օրինակ ձեզ բերեմ օրալ մորֆինը, այս խմելու տեսքով ընդունվող մորֆինը ամենաշատ օգտագործվող բանն է, դա եւ առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից է հաստատված, որ պետք է պարտադիր գրանցված լինի եւ պարտադիր հնարավոր լինի տալ հիվանդներին, ովքեր դրա կարիքը ունեն։ Դա մենք դեռևս մեր մոտ հասանելի չի։ Սա քննարկվել է եւ նախարարիտ է քննարկվել եւ այլ տեղերը քննարկվել, հույս ունենք շուտով դրան լուծում կտրվի, որովհետեւ, բայց նորից եմ ասում, ստեղ ինչի ուզեցի նշեմ, որ միայն առողջապահության նախարարության խնդիրը չի, եւ ոստիկանություն եւ այլ գերատեսչություններ պետք է ընդառաջ քայլ անեն։ Եվ այդ կարծածած մտալեզելակերպը, որ չէ, եթե մենք ազատականացնենք, դա բա նարկոմանիան կավելանա, կամ այդ ասողներին մի անգամ կխնդրեմ գան տեսնեն ցավերով նման հիվանդին, եւ երկրորդ անգամ ամբողջ համաշխարհային փորձը ցույց է տալիս, որ օրալ մորֆինը եւ նման նարկոտիկները, որոնք որ անհրաժեշտ են ցավի ճիշտ կառավարման համար, որպեսզի գոնե այն հիվանդները, որոնք գտնվում են մահամերձ վիճակում, կարողանան նորմալ ցավազրկում ստանան, դա պետք է այդ հարցը լուծվի, դա ռեալ առաջնային խնդիրներից մեկն է մեր պետությունում։ Իսկ մենք ունենք պատկեր, օրինակ հարևան երկրներում այդ խնդիրը ինչպես է լուծվում, ասենք օրինակ Վրաստանում։ Հարևանում չգիտեմ Վրաստանում, բայց զարգացած երկրներում հարցը լուծվում է նրանով, որ օրալ մորֆինը երկրներ կան, որ նույնիսկ տանական բժիշկներն են կարողանում հիվանդին տալ, ոչ թե հիվանդը այդ ծանր վիճակում, պատկերացրեք, գալիս է պոլիկլինիկա, պոլիկլինիկայի ուռուցքաբանը պետք է նշանակում անի, անընդհատ գնա գա, թե ու ոչ թե խմելու տեսքով, այլ սրսկման տեսքով, սա շատ լուրջ խնդիր է, որովհետև նախ դեղն է չկա ու ինքը բավականին էժան արժի, ասեմ, որ խմելու տեղը։ Ես դա եմ հարցնել, արդյոք այստեղ չկա գումարային խնդիր չի։ Հա, զուտ կարգավորման, խնդիրը գումարային չի, օրինակ ձեզ բերեմ իմ պատկերացմամբ, ես ցավի մասնագետ չեմ, բայց եւ այդ կանոնակարգերի մասնագետ չեմ, թե ոնց է օրենս դրությունը ընդունվում, բայց իմ պատկերացմամբ ուղղակի այստեղ բնական է առողջապահության նախարարությունը եւ բժշկական հաստատությունները կուզենան սա որպեսի շուտ գրանցվի, որովհետեւ առաջինը մենք ենք առնչվում սրա հետ, բայց հակառակ կողմից ավելի զգուշավորություն է լինում, որ հանկարծ նարկոմանիան շատանա կամ սա, այսինքն այս մյուս կողմը վերահսկելու մտահոգության արդյունքում խախտվում է, հա, մահվան շեմին գտնվող մարդկանց անցավ գոյատևման իրավունքը։ Այո, մարդը դա իր կարծում սահմանադրական իրավունքներից մեկ, եւ ընդհանրապես մարդն ու իրավունքը ինքը պիտի
ունենա այդ հնարավորությունը, որ գոնե եթե մարդը մահվան ճիրաններում, գոնե ցավը կառավարելի լինի, ինքը ցավի մեջ չմահանա։ Դա առաջնային խնդիր է եւ դա շատ լուրջ լուծում պիտի ստանա։ Շնորհակալություն։ Ցավը ֆիզիոլոգիական չի, հարևան երկրներում դες Ռուսաստանը, ասենք մեր շատ-շատ հարգելի պարոն Համյանն էլ համաձայնել, որ իրանք շատ ավելի հետ են, այստեղ ուղղակի ասեմ, որ մինչև մորֆին հասնել, այսինքն ոնց որ սկսում են, այսինքն ընդունված կարգի համաձայն նշանակվում է թույլ համեմատաբար ավելի թույլ ցավազրկող միջին եւ հետո վերջին արդեն մորֆինն է, սա կարգն է այդպես։ Միգուցե պետք է վերանայել հենց սկզբից նշանակել մորֆինը, ես դրա մասնակիցը չեմ, բայց կարելի է քննարկել այդ առաջարկությունը, իհարկե։ Դա ոլորտի մասն է, ես էլ ցավի մասնակից չեմ, որպեսի կարողանամ ավելի սա հիվանդի վիճակից է նաև պայմանավորված եւ ելնելով վիճակից արդեն հիվանդ բժշկը նշանակում է այս կամ այն համապատասխան։ Դա երևի ճիշտ է թողնելը ցավի մասնակ։ Ես էլ ցավի մասնակ չեմ, որ պատասխանեմ, բայց այդտեղ հարցը նա է, որ ցավի մասնակիցը պիտի ձերքի տակ իր միջոցները ունենա, որովհետեւ երբ որ կարիքը կա այդ ցավը զրկման, ինքը չասի չունեմ այդ հնարավորությունը, չկա այդ տեղը։ Ամենաշ շատ օգտագործվող բանը դա խմելու միջոցով ընդունվող մորֆինն է, դա առաջնահերթ պիտի գրանցվի եւ դա շատ կոպեկներ արժի, այսինքն ինքը գումարային խնդիր չի։ Դա ուղղակի այդ սովետական մտածած մեր մոտ կարծրատիպային մոտեցումը, որ չէ, եթե դա արվի, այսպես կլինի։ Բարձր շնորհակալություն եւ մեր քննարկման ավարտին ամեն դեպքում ուզում եմ անդրադառնանք ընդհանուր պատկերը ամփոփելով նախորդ տարի համապատասխան միջազգային կազմակերպություններից մեկը բավականին ահազանգող մի վիճակագրություն էր հրապարակել համաձայն որի Հայաստանը հանդիսանում էր կարծեմ 172 երկրների թվում առաջին տեղն էր գրավում քաղցկեղային հիվանդությունների ուրեմն ցուցանիշով մահացությամբ։ Ես արդեն ասվել է, որ այդ հետազոտությունը հավատ չի ներշնչում, բայց եթե փորձենք այսօրվա արդեն ավելի թարմ վիճակագրական ցուցանիշները այսպես իմի բերելով, մեր երկրում արդյոք վիճակը ավելի այսպես մտահոգիչ է, քան մեզ հետ համադրելի երկրներում։ Եվ եթե այո, դա որ գործոններով է, ավելի գլոբալ գործոններով է պայմանավորում, նկատի ունեմ բնապահպանական խնդիրներ որոշակի մարզերում եւ այլն։ Ինչ վերաբերվում է, ինչպես դուք ասեցիք, անցած տարի, որ նման, այսինքն նաև հաղորդման միջոցներով եւ լրատվականներում կար այդ տեղեկատվությունը, որ քաղցկեղների տեսակետից Հայաստանը զբաղեցնում է առաջին հորիզոնականը, սակայն պետք է փաստեմ, որ առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալների համաձայն, որը հավաքագրում է բոլոր երկրների տվյալները պաշտոնապես եւ ուսումնասիրությունը ցույց է տվել, եւ իդեպ պետք է ասեմ, որ այդ տվյալները հասանելի են եւ առկա են ԱՀԿ-ի շտեմարանում, իրենց կայքում, այնտեղ ցույց է տալիս, որ ավելի բարձր է մահացության ցուցանիշները Հունգարիայում, Լատվիայում, Խորվաթիայում, Սերբիայում, իհարկե Հայաստանում էլ է բարձր, ես չեմ կարող ասել, որ մեր մոտ դա ցածր է, ի համեմատած երկրների, հա, նույն Ավստրիայի ցուցանիշին, նույն Ֆրանսիայի, մենք դեռևս աշխատելու եւ ձգտելու տեղ իհարկե ունենք, եւ քաղցկեղները այսօր խնդիրը գիտեք որ տեսակետից, վաղաժամ մահացության տեսակետից, եթե դա տեղի է ունենում 70-80 տարիքային խմբերի բնակչության մոտ, իհարկե դա մի այլ ձև է ընկալվում, բայց եթե դա տեղի է ունենում մինչև 65 տարեկան բնակչության շրջանում, միանշանակ այդ ուղղությամբ է պետք արդեն աշխատել, որպեսզի մենք նվազեցնենք մահացությունը հենց այդ տարիքային խմբերում, եւ ինչպես ասեց արդեն իմ գործընկերը Դավիթը, որ իհարկե ի շնորհիվ տարբեր բարեփոխումների, սկրինինգային ծրագրերի, դա կպաստի նրան, որպեսզի կնվազի մահացությունը եւ իհարկե հիվանդացությունը, սակայն ինչպես մեր ուսումնասիրությունները ցույց են տվել, որ այսօր ոչ միայն քաղցկեղների, այլ նաեւ ոչ վարակիչ հիվանդությունները, դա սրտանոթային, շաքարային դիաբետը, իրենք զբաղեցնում են 3 տեղը մահացության կառուցվածքում։ Ոնց մենք պետք է նպաստենք, որ նվազի հիվանդացությունը եւ մահացությունը։ Նախ եւ առաջ պետք է բնակչությունը փոխի իր ռիսկային վարքագիծը։ Ինչպես ասվեց,
ծխախոտի օգտագործումն է բարձր տղամարդկանց շրջանում, ալկոհոլի չարաշահումը, իհարկե, եթե համեմատենք Ռուսաստանի Դաշնության հետ, մեր մոտ այդպիսի բարձր չի, բայց միտում ինչևից է կա, ավելցուկային քաշը և ճարպակալումը իրար հետ միասին կազմում է շուրջ 50%, այսինքն դա ևս խնդիր է, ֆիզիկական դիտարկել եք օդի աղտոտվածությունը, որոշակի մեջ մարզերում հանքարդյունաբերության այսպես ոչ լավ տեխնոլոգիաներով զարգացումը, որը էլի բազմաթիվ ահազանգեր են լինում։ Ես նաև ասեմ հիմա ուրեմն, որ նաև ֆիզիկական թերակտիվության մասին էլ ասեմ, որ դա ևս խնդիր է երեխաների շրջանում, դեռահասների անառողջ սննդակարգը, քանի որ այս ոչ վարակիչ վանդությունները նրանք բազմագործոնային են և մի քանի գործոնի համատեղ ազդեցությամբ է սկսում զարգանալ, առաջանալ այդ հիվանդությունները։ Ինչ վերաբերվում է չարուրակ նորագույնացություններից մահացությանը, եթե դիտարկենք մարզային կտրվածքով, պետք է ասեմ, որ լորին բավականի բարձր է, լորեի մարզում, Շիրակը, Կոտայքը, Սյունիկը, Վայոց ձորը, և իհարկե ինչ վերաբերվում է շրջակա միջավայրի, այսինքն ծանր կապարների ազդեցության վերաբերալ, դա պահանջում է, որ իրականացվի հետազոտություններ, որպեսզի հետազոտեն կապարների, ծանր մետաղների առկայությունը, կապարի առկայությունը, օդում, ջրում, հողում, բայց դեռևս մենք նման վերլուծություն չենք կարել, ոչ կոնկրետ առողջապահության նախարարության տեսակետից։ Սա չեք կարծում, որ լուրջ հարց է և այդ բացը դեռևս պետք է շտկել։ Այո, դա միգուցե պետք է գիտական հետազոտությունների միջոցով պարզել թիրախային կատարելու համար, կատարել և պարզել արդյոք կա թե չէ, բայց համեմատության համար Սյունիկում, որը ինչպես հարտնի հայտնի որպես հանքարդյունաբերության զբաղվող մարզ, ցուցանիշը այդքան է բարձր չի և լորիում է բարձր, բայց Սյունիկը, որը ևս հանքարդյունաբերության մարզ է, այնտեղ այնքան բարձր չէ։ Լորիում է 4-րդ տեղում է, բայց հորիզոնականի առաջին տեղում է, դա լորին է, դա Շիրակը, Կոտայքը։ Իսկ ունեք ինչ-որ բացատրություն, դա ինչով է պայմանավորվում, եթե նշվում է, որ հանքարդյունաբերության հետ կապ չունի, կամ շրջակա միջավայրի աղտոտման։ Չէ, ես չենք նշում, որ կապ չունի, սա ուղղակի դա պետք է ապացուցողական մենք տվյալներ ունենանք, որ ասենք, գիտեք ինչ, մենք հետազոտել ենք, ենթադրենք հողի մեջ կապարի առկայությունը և հողի, սննդամթերքի, ջրի և այդ տվյալները, երբ մենք ունենանք, մենք կարող ենք հստակ բարձրաձայնել։ Առայժմ էկոլոգիայի նախարարությունը, բնապահպանության նախարարությունը ասում է իրենց տվյալների համաձայն, որ չափորոշիչների, այո, ռիսկի գործոնի և ելքի, այսինքն հիվանդացության միջև պատճառ հետևանքային կապ հայտնաբերելու համար տասնյակ տարիներ են պետք, այսինքն մենք կարող ենք, այո, կոհորտային ասոցիատիվ կապ կտնենք կամ տեսնենք, որ բայց որպեսզի դրանք մի քիչ ժամանակ են։ Ես ուղղակի եթե վերջ կուզեի մի հորդորով, խնդրանքով դիմեի մեր բոլոր քաղաքացիներին, մեր ընկերներին, մեր գործընկերներին, որ նախ կրկնեմ այն միտքը, որ քաղցկեղը ամենևին էլ դատավճիռ չէ և քաղցկեղի կառավարման պայքարի հիմքում ընկած է կանխարգելումը և վաղ ախտորոշումը։ Կանխարգելմանը դա մարդու կենսակերպի փոփոխության հետ է շատ, բայց վաղ ախտորոշման հետ կապված ես խնդրում եմ, հորդորում եմ, դիմեք այսօր, անցեք սկրինինգ, հատկապես կանանց է վերաբերվում, դիմեք ձեր տեղամասային բժիշկին, ձեր ընտանեկան բժիշկին, հաճախակի գնացեք, շուտ դիմեք, ամենափոքր խնդրի ապակցությամբ դիմեք, դա է հիմքը, դա է ապական, աշխարհը դրանով է հասել, որովհետև բուժել բոլոր քաղցկեղները մենք երբեք չեն կարողանալու, ոչ մի երկիր դա չունի, բայց կանխարգելել, վաղ ախտորոշել կկարողանանք, դիմեք, գնացեք, դեռևս 2006 թվականին առողջության առաջնային պահպանման ուղղակը անվճար է մեր բոլոր քաղաքացիների համար։ Խնդրում եմ, այո, ծրագրերի և պարզապես որպես կոչ եմ ուզում անեմ, եթե կանայք իրենց կյանքում գոնե մեկ անգամ անցնում են պապ կսուկի հետազոտություն, դա նվազեցնում է արգանդի պարանոցի քաղցկեղի առաջացումը 35%-ով, 3 տարին մեկ անգամ եթե անցնում են 80%-ով նվազեցնում է հավանականությունը քաղցկեղի
զարգացման։ Այդ իսկ պատճառով մենք նորից կոչ ենք անում, որ նախև առաջ բնակչությունը փոխի իր ռիսկային պարքագիծը, մասնավորապես ստերմացնենք այդ առողջ ապրելակերպը մեր երեխաների, դեռահասների շրջանում, սկսած մանկապարտեզից, դպրոցներում, և որպեսզի կարողանանք ունենանք առողջ սերունդ և ավելի առողջ ապագա։ Շնորհակալություն, եթե ունեք հավելելու, խնդրեմ համեցեք։ Ուզում եմ դիմել բոլոր քաղաքացիների նույն խնդրանքով, նախ եւ առաջ ցանկանում եմ բոլորին առողջություն, ուշադիր եղեք ձեր առողջությանը, առողջությունը բավականին թանկ բան է եւ նա հեշտը շատ հեշտ է կորցնել, դրա համար միշտ ուշադիր եղեք, դիմեք ժամանակին բժիշկներին, նույնիսկ ոնց որ նշեց իմ գործընկերը Դավիթը Մելքնումբարյան, ուշադիր եղեք, ամեն մի գանգատ, նույնիսկ չնչին գանգատ կարող է լինել շատ լուրջ հիվանդության սկիզբ, երբեմն նույնիսկ աննշան մի գանգատով, եթե հիվանդը չի դիմում բժշկի, թողնելով այդ նրա զարգացումը, հետագա զարգացումը, ապա դիմելով բժշկին արդեն ժամանակը լինում է շատ ուշ և բուժելը ավելի դժվար է լինում, դրա համար ժամանակին դիմելով բժշկի կարելի է ավելի վաղ շրջանում կանխել խնդիրը, ավելի արդյունավետ անցկացնել բուժման գործընթացը և չունենալ այն, ինչ որ կունենանք այն դեպքում, երբ որ հիվանդը դիմում է ուշ։ Շնորհակալություն։ Երկու խոսք։ Իհարկե միանում եմ բոլոր ասվածներին, մի բան էլ ուղղակի հասարակությանը այն մասին, որ քաղցկեղի մասին պատկերացումը փոխելու հետ կապված, վերջերս Facebook-ում չգիտեմ ով էր գրել, բայց շատ հետաքրքիր դեպք էին նկարագրել, որ ինչ-որ մարդիկ խուսափել էին քաղցկեղով հիվանդից, մտածելով, որ վարակիչը ձեռք է տվել, նման բան գոյություն չունի, քաղցկեղը վարակիչ հիվանդություն չի, քաղցկեղով հիվանդը ընդհակառակ ունի մեր բոլորի կարիքը, ինքը հիվանդություն է, հիվանդությունների մեծ խումբ է, և ամեն հիվանդը կարիք ունի մեր օգտատար վերաբերմունքին, ոչ ընդհակառակը։ Շնորհակալություն, այս շատ կարևոր հավելման վեր ավարտենք մեր այսօրվա քննարկումը, շնորհակալ եմ հարգելի բանախոսներ, նաև շնորհակալություն մեզ հետևողներին և մինչ հանդիպում։